իմ սերնդակից կինոգետ դին, ում ուսանողական տարներից գիտեմ ու շատ շատ ուրախ եմ, որ մենք ունենք մեր մոտ պահպանվել է թեր կինոգիտության դպրոցը, դեռ կրողներ կան, գիտեմ ինչ դժվարություններ հաղթարելով, ինչ անձնական ջանքի գործադրման դա ինքը պահպանել ու կուտակել են այն ամբողջ փորձառությունը, որ հիմա այս րոպեից մենք կարող ենք դրանից օգտվել, հա։ Սիրանուշին, խնդրեմ, մեկ երկու բառով մեզ ուղղակի։ Բեկնազարանի մասին երբեք չի կարող բավարար չափով ասված լինել, բայց այսպես ես փորձեմ ուղղակի այսպես հակիրճ անել։ Այս ֆիլմի գոյության փաստը ուղղակի հպարտության մի առիթ է մեզ համար։ Դու կտեսնեք 27 թվականին նկարված, այդպես լայնակտավ, այսպես և Գրիֆիթյան, և Էյզենշտեյնյան, այսպես թափի լայնակտավ մեծ ֆիլմ, և եթե մտածում ես, որ 20-ական թվականներին, 27 թվականին, ինչ վիճակում էր գտնվում էր երկիրը, և այսպիսի մեծամասշտաբ ֆիլմ է նկարվել, դա էլ է շատ այսպես հարցերի պատասխան տալիս. Ինչպես ֆիլմի հեղինակ, բեմադրիչ, այսպես ահռելի երևույթ Համո Բեկնազարյանը օգտագործելով ուրեմն ձեռքի տակ եղած այսպես հնարավոր, բայց իր կողմից ապագան նկատված միջոցները կարողացել է ինը բերել, խոսքը ուրեմն մասսայական տեսարաններում նկարահանված հենց պարսիկների մասին է։ Ուրեմն ասեմ, որ խասպուշ նշանակում է Պարսկաստանի այսպես չքավորների խավը, այդ չքավոր շատ աղքատ մարդիկ հենց խասպուշներն են։ Եվ 1880-ական թվականներ, այսինքն 19-րդ դարավերջի պատմություն է նկարված, Երևանը այդ ժամանակ շատ ուրիշ էր, քան հիմա, բնականաբար, և կար այնտեղ պատմական, այսպես ասենք, լանդշաֆտ, որոշ այսպես առումով պատմական լանդշաֆտ, որը հենց ծառայել է որպես դեկորացիա, պատրաստի դեկորացիա այս ֆիլմի ստեղծման համար։ Մեկ, երկրորդ, պարսիկները իրենք գալիս էին Թեհրանից, և էլի մի քաղաք կա, պարսկական Թաբրիզ, հա, ծրագրացում, Թաբրիզից, ուրեմն գալիս էին Կովկաս նորից այսպես դրան վաստակելու, այսինքն 1880-ական թվականների այդ իրականությունը, որ նկարագրել է Ժաֆին իր գրվածքում, 1927 թվականին չէ շարունակվելի է եղել, և նույն այդ վիճակում գտնվող ժողովրդի ուրեմն բավական մաս գալիս էր Կովկաս դրան վաստակելու։ Եվ ինչ է անում Բեկնազարյանը։ Այդ պատրաստի կինեմատոգրաֆիկ նյութն է օգտագործում, այսինքն մասովկայով նկարահանում է հենց այդ չքավոր պասիկների իրենց իսկ դերում, ինչպես է ուղղորդում, ինչպես է նրանց արտիստիզմը արթնացնում, ինչպես է կարողանում նրանց նաև որոշ չափով ազատություն տալ և որոշ չափով ուղղորդել և կորզել նրանցից մաքսիմալ հնարավորություններ։ Մնացածը, թե այդ նույն այդ մասովկա, որ ասում ենք, այսպես զանգվածային, այսինքն տեսարան, ես այս ֆիլմում կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել, գիտեք ինչի վրա, որ այստեղ անհատականացված է այդ զանգվածային տեսարանը, այսինքն մարդ առանձին այդ անդեմ նույնիսկ հերոսները, իրենք կարծես առանձին նաև մի անհատականություն, ինչ-որ մի ակնթարթ երևում են, ինչպես է կամերան նրանց մոտենում կամ ինչպես է նրանցից հեռանում, այդ խոշոր պլանով իրենց առանձնացումը ընդհանուր զանգվածի միջից, դա շատ տարբեր է նույն Էյզենշտեյնի և մյուսների մոտեցումներից։ Եվ ճիշտ ասած, լինելով նրանց ժամանակակից են, ինչպես իրավամբ նշեց Գագիկ Ղազարը, ուրեմն, բացի այդ, իրենք բան էին, ինչ-որ տեղ, որ ասում են, կարծես ուզում էին, այսինքն Բեկնազարյանի պլանկանել նշանակալ ինչ-որ մի առանձին բաներ նկատված, և ռուսերը, որ ասում են, այն ռավնյալիզմն է, իրենք հետ կարծես ինչ-որ հարցերում նրա հետ էին ոտք գցում, այսինքն ինքը իրենցից մեկն էր, նույն այդ հարցության վրա գտնվող։
Եվ ուզեմ այս պահին ասել նաև ավանդույթ մշակույթ բառերը հիշեցնել, որովհետև երբ որ ձևավորվում են ավանդույթներ, ինչ որ մի երկրի կամ ժողովրդի մշակույթը դրանով առաջ է գնում կամ բարձրանում է, ասենք այսպես, որովհետև մշակվում է, որովհետև գնալով եղած ինչ որ մի բանից ավելին է ստացվում, եւ ոչ թե ամեն անգամ նոր ուղակի հին այսպես բացված արահետները մշակելու փոխարեն ամեն անգամ երբ որ նոր արահետներ են փնտրում, դա էլ յուրօրինակ մի փակուղի է, որը քիչ արդյունք է բերում։ Ես համոզված եմ Նյուտոնի բառերի ճշմարտացության մեջ, երբ նա ասել է, եթե ես նույնիսկ իմ նախորդներից ավելի հեռուն էի տեսնում, ապա միայն այն շնորհիվ, որ հսկաների ուսերի վրա էի կանգնած։ Եթե մեր ստեղծագործողները սերունդ առ սերունդ այդպես ավելի հերթով այդ նախորդների ուսերի վրա կանգնեին, ես կարծում եմ ոչ միայն մեր կինոն, բայց տվյալ դեպքում կինոյի մասին է խոսքը, շատ ավելի հեռուն կտեսներ ու մեծ կտաներ իրենց հետ միասին։ Ես ուզում էի ուղղակի հիշեցնել այդ մեծի մասին, եւ եկեք դիտենք այս ֆիլմը, ես կարծում եմ, որ շատ զարմանալի բաներ կլինեն։ Մի քիչ էլ ընթացքում գուցե Իվանահեղ ֆիլմի հետ ինչ-որ մի զուգահեռ հանկարծ գնա։ Կերպարի, զուտ կերպարի մասին է խոսքը։ Հերոսներից մեկը 27 թվականի այս ֆիլմում իր վիզուալ, իր այսպես կերպարի ներկայացման և ընդհանուր ֆակտուրայի բանով, առումով շատ կհիշեցնի դրանից մոտ 20 տարի հետո, մի քիչ պակաս 20-ից, 44 թվականի նկարված Իվան Ահեղ ֆիլմի Չերկասովին։ Իսկ ով է հիշեցնում Տիգրան Այվազյանը։ Գնայեք, շնորհակալություն։ Այս փուշներ Շահի քույր կամք ինգլիզների ձեր կտվեց մեր ծխախոտը, որը ապակալեցին այդ շները։ Ասպուշներ, մուշտեիդը դիվում է ձեզ, լսեցեք Սեիդին։ Ինգլիզների պատճարով ռուսները հատ չեն բերում, ժողովրդը սովամա է լինում։ Մուշտեիդը դիմում է ձեզ, ուրանի հավատարիմ զավակներիդ, ելեք ի պաշտպանություն շարիաթի։ Մեզնից խլեցին ամեն ինչ, հիմա ուզում են խլել մեր պատիվը։ Ասպուշներ, ժամանակն է, որ մուրացխանի ծուպը փոխարինենք սրով։ Ձեր արդար զայրույթ դուղեցեք իսկական մեղավորների, ինգլիզների դեմ, դա նրանց դավերն են։
Մա ժամանակը չէ, Ռիզա։ Ով սիրում է Ալլահին, անուն շարիաթի իմ հետևից, ինգլիզների դեմ, քշեք նրանց, մահ, ինգլիզներին, մահ,